Ողջույն հարգելի ռադիո լսողներ եւ ռադիո դիտողներ, FM 106 եւ կես հաճախությամբ իր աշխատանքն է սկսում Կովադիս կամուր ես գնում Հայաստան հաղորդաշարը, տաղավարում աշխատում են Հայկ Հիմինասյան եւ հաղորդաշարի հեղինակ Խաչատուրա Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի քաղաքագիտության եւ իրավունքի պատմության ամբիոնի վարիչ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շինյանը, ողջույն պարոն Շինյան։ Պարոն Շինյան, մինչև տաղավար մտնելը մտածում էինք, թե այսօրվա հաղորդումը կոնկրետ որ թեման քննարկենք, եւ վերջերս մի ռադիո լսող էր զանգահարել եւ խնդրել էր, որ ձեզ իր հարցը փոխանցեմ։ Դա հետեւյալն էր, որ ով հայ ժողովուրդ քո փրկությունը քո միասնականության մեջ է ժամանակին, կարծես այդ գաղափրկությունը տեսնում էին միասնականության մեջ Չարենցից հետո, ա Չարենցներ էսպես մոդելավորել, ծրագրավորել, եւ հարցնում էր, արդյոք մենք մեր փրկությունը պետք է, այսինքն արդյոք մենք մեր փրկությունը դեռևս միասնության մեջ պիտի տեսնենք, թե դրա ժամանակը անցել է։ Ուրեմն, այսինքն մեր ռադիոլսողները նկատել են, որ շատ հետաքրքիր է, հաճախ են այդ ինչ-որ փրկության ճանապարհը կոնկրետ մեսիային կամ ինչ-որ փրկչին սպասում։ Շատ բան է, ասեմ, ես այդտեղ իմ պատկերացումները մի քիչ այլ են։ Այլեն, որովհետև ուրեմն ժամանակները փոխվում են, խնդիրները փոխվում են, պարզե որ հարցադրումները պիտի փոխվեն, եւ շատ քիչ բան կա, որ կոստանդ է, հաստատում է։ Այդ կոստանդն ու հաստատանը Հայաստանն է եւ հայ ժողովուրդը, մնացած ամեն ինչ ֆունկցիա է, այսին գործառույթի մեջ է։ Հիմա դա իհարկե Չարենցի ժամանակ գուցե եւ ճիշտ է եղել, այսպես ասենք, եթե Չարենցն ասում, չի նշանակում, որ անպայման դա ճիշտ է, բայց շատ գրավիչ է։ Ինչու այդ տարիներին Հայաստանը պարակտված էր, որպես ընդհանուր ցեղասպանություններ տեղի ունեցել, բոլշևիկ, մենշևիկ, եւ հայության համար էլ շատ հասկանալի վիճակ չէր, երբ որ գրվում էր ինչ իմաստով, որտեղ Հայաստանը քաղաքացիական պատերազմ չի տեսել, այդ տգետ հայ պատմաբանների ասածով չի։ Չի եղել մեծ ընդհարումներ, որովհետեւ մենք ազգային ազդագրական պայքարի տարիներին Քրիստափորից սկսած, դեռ արմենականներից, հա, այսպես պայմանական ասենք, մենք այնպիսի դաժամիրականության դեմ ենք կանգնած եղել, եւ քաղաքացիական պատերազմ ազգի պարակտում էս խնդիրները ունեինք լուծելու, ոչ թե մնացած հարցեր, էլի։ Եվ հիմա դրա համար էլ սովետական հետ սովետական շրջանում Հայաստանը չի անցել քաղաքացիական պատերազմի ճանապարհ, հայ բոլշևիկները իրենց պապայի, Լենինի, ռուսների կարգադրությամբ ու թելադրանքով, նաև ճորտի հոգեբանությամբ, իրենք ունեն, մենք չունենք, այս տրամաբանությամբ, երկրում ստեղծեցի վիճակ քաղաքացական այդ բաժանվածության վերաբերյալ, եւ հավանաբար ենթադրում եմ, Չարենցը ստիպված եղավ այդ միասնության մասին խոսել, էլի, հասկանում եք, սա այլ պարակա է։ Եվ երկրորդը ենթադրվում է, որ եթե մենք պարակտում չունենանք, գուցե եւ չկունենանք այլ բան, եւ դա շատ է, այդ հարցադրում միշտ շատ է եղել մեր մեջ, եթե այսպես չլինի, գուցե եւ այսպես չլիներ, բայց դա արդեն պատմության անցած էջ է, եւ դժվար է ասել, եթե այդպես չլիներ, կարող էր այդպես լիներ, թե չէ, սա տեսակ փիլիսոփայական սխոլեստիկան հարցի է վերածվում, նույնն է, որ ասեմ, որ ասում են հիմա, եթե Ստալինը չլիներ, Ռուսաստանը Հիտլերի դեմ, Գերմանիայի դեմ պատերազմում հաղթանակ չէր տանել, որտեղ հետամնաց կմնար ցարական։ Սա ռուսական, ասեմ, գուցե վերնախավի մեջ մտած մի տգետ պատկերացում է։ Գիտեք ինչի, եթե բոլշևիկը Ռուսաստանը չլիներ, Գերմանիա չէր լինելու։ Գերմանիան ծնվել է որպես ֆաշիստ կոմունիզմի հակադրությամբ եւ համադրությամբ, այսինքն այսպես հասկանում եք, ոնց է, եթե չլիներ դա չէր լինի, ուրեմն կարիքեր չէր լինի այն ժամանակ, եթե չլիներ ուրեմն այդ կարգի, ուրեմն Ռուսաստան, ուրեմն Ռուսաստանը բոլշևիկյան չլիներ, Հայաստանը չէր կործանվի, չէր բաժանվի այն չափերով, գուցե եւ ենթադրելի է, բացի դրանից Ռուսաստանը կլիներ անտանտի բարեկամ երկիր, և չէր միանա աշխարհի ամենահետադեմ տգետ եւ ոչռագործ ժողովրդի հետ, ինչպեսի թուրքն է, ինչպես որ եղել էր, այսինքն դրա համար դրանք դնենք կողքի, եթե այսպես չլներ։ Հիմա ես ինձ թվում է, որ այդ օրերի հրատապ խնդիր է եղել այդ հարցը, բայց այստեղ դա կարծում եմ, որ մնալով ինքը այժմիականության մեջ,
իր հրատապությունը այն տեսքով, ինչ որ տեսքով կար, այդուհանդերձ այդպիսի հրատապություն չունի։ Չնայած դա մնում է, ինչն է, դրա փոխարեն իմ պատկերացմամբ եկել է ուրեմն կատեգորիկ իմպերատիվը, կտրուկ հրամայականը, դաժան, ուրեմն անզիջող և ամեն մի հայի գուցե և բանական հայի մասին է խոսքը, այն անասունի չէ, որ ես 25 տարի է ընտրակեղծ արարությամբ ես զբաղված, էդ էլ կա մեր մեջ չէ, ուրեմն եկել է մի հարց մի դաժանության, մենք մեր տարածաշրջանում, ես դաժան բան եմ ասում և դա պիտի ասվի, 10% հայկական լեռնաշխարհես հատվածում թուրք-թաթարական հորդաներով շրջապատված, օկուպացված մեր հայրենիքում կարող ենք մնալ հպարտորեն, արժանապատվորեն և ընդարձակվեն, ինչի մասին մենք երկար խոսել ենք, եթե մենք կունենանք պետականություն։ Ուրեմն, եթե ես չափորոշիչը մենք վերցնում ենք, մենք Շարենցյան հանճարեղ բանաստեղծի ձևակերպումը կտեղափոխենք մեր օրեր և կարող ենք ասել դաժան իրականությունը։ Հայ ժողովուրդ, քո փրկությունը միակ քո պետականության մեջ է։ Եթե դու եղար նորմալ իրական պետականություն, որտեղ գաղտնի ծառայությունների խնդիրը չի լինի, սպյուրքը պառակտել, պրոսովետական ոչ հակադիր ճամբարներ առաջացնել և այլն, կտառնա ուրիշ դրվածք, երբ որ աշխարհի համայն հայության հայրենիքը կլինի համայն հայության պետականությունը, այսօրվա Հայաստանը աշխարհի բոլոր հայերի հայրենիքն է, բայց դուք տեսնում եք, որ Հայաստանի իշխող դասակարգ ինչ դաժան գրիվ է տալիս, որ դա չլինի հայության համայն պետականությունը, այլապես պետք է տրամադրվի ընդրական իրավունք, իր համապատասխան իրավունքներով և պարտականություններով։ Չի լինի այսպես, որ բլեֆը, որ սպյուրքի կուսակցություններին տանկարտոնություններ էստե աշխատենք, բայց սպյուրքում այդ կուսակցություններ պահած այդ ժողովրդին, ուրեմն չտալ պետականության, չորտել պետականության հատկանիշով։ Եղավ, ես կարծում եմ ես է խնդիրը, և ես նույնիսկ հիմա կարող եմ ասել, 25 տարվա ես թող ու բոհից և առնից, ինձ թվում է, որ նոր սերունդը, որի վերաբերյալ հազար մի խոսակցություններ կան, երիտասարդ սերունդի մասին է խոսքը, որ մենք ձեզ հետ միասին անցած տարվանից անվանեցինք և մնաց անկախության սերունդը, մենք ենք ասել, չէ, այդ անկախության սերունդը շատ է լավ, դա հասկանում է, շատ է լավ հասկանում եք ոնց է, որովհետև մենք տեսնում ենք, որ մենք չունենք դաշնակիցներ, և դա նորմալ է, որ չունենք դաշնակիցներ, չունենք նաև ենթադրենք թշնամիներ, չէ, հիմա ես պարագայ, մենք ձեզ հետ միասին, մենք ենք ստեղծում մեր դաշնագիցները, եթե մենք լինում ենք պետականություն, այդ թշնամիներն իրենք դիրքորոշում են, ես կարող եմ վստահաբար ասել նաև, եթե մենք բավականին ուժեղանանք, այդ թշնամիների թիվը ավտոմատ կկրճատվի, թշնամիները կդառնան բարեկամներ, այսպես ասեմ, չէ, տեսել եք հայկական միջավայրում ոնց է, այն պետականության այդ տեսակի վրա է տարածվում, հարուստ հարազատին շատ է սիրում, էլ է, ոնց որ թե չէ, բոլորը հավասար են, բայց այդ հարուստը շատ ավելի հավասար է, ուրեմն սա այդ պարագայի մեջ, այնպես որ կրկնենք, և մեր լավ, ես շնորհակալ եմ նույնիսկ ձեր այդ հարցադրման համար, վաղուց էլ մտքի մեջ նորից վերակրկնել, ուրեմն այդ կրկնենք, հա, որ հայ ժողովուրդ քո միակ փրկությունը քե պետականության մեջ է, ընդ որում այդ պետականությունը պիտի լինի անկախ, առանց որևէ կասկածի, առանց հոգեկան ցավերի, տվայտանքների, թե սա ինչ անկախություն է, եթե ինչ անկախություն, ուրեմն անկախությունը պետք է բովանդակա լծվի, ոչ թե անընդհատ այսպես լացու կոծով ման գալ, վատն է լավացրու, իսկ ովքեր որ այդ անկախության ու այդ պետականության դեմ գործում են, իսկ այսօր կարող եմ ասել, այն ընտրակերծարարները գործում են Հայաստանի պետականության դեմ, անկախ են բանից, իրենք ինչ պաշտոն ունեն, որտեղ են զբաղեցնում և ինչով էլ զբաղված, են նրանք, ովքեր Հայաստանի ազգային եկամուտը սեփականաշնորել են և ընդերքն են հիմա կողոպուտի ասպարեզ դարձել, սրանք ազգային պետականության դեմ են, այսինքն մեր գոյության հիմքերը վերջին հաշվով, վերջին հատվածում մեր հայրենիքի ոչնչացնում են, բայց լինենք լավատես, ենթադրենք, որ դա
կգնա առաջ, որովհետև դա դառնալու է միսուարյուն, դառնալու է մեծ, ոնց ասեմ, օրինակ ես ասեմ, որ նորմալ լավ պետականությունը, որի չափորոշիչները մենք մեր սահմանադրությունը կրկնենք այնտեղ է ձևակերված, անկախ այն բանից, թե սահմանադրությունով երթվողները հավատում են դրան, թե չէ, հիմա գիտեք, չէ, Փարիսեցություն ավետարանով երթվում են, Աստվածաշնչի վրա ձեռ են տնում, բայց երեք րոպե հետո արազները Իսլամի գործ է և Թուրքի գործ է արազները, այլապես այս ճիվաղությունը զանգվածորեն չէր լինի, ինչ որ լինում է։ Հիմա իհարկե ասենք, որ նաև որևէ մեկին վիրավորել նպատակ չունենք, բայց եթե մեկը ինքը այս ասածից իրեն վիրավորված կզգա, հենց իր համար է ասված, ինքը իմանա, որ իր համար է, եթե ինքը դրանից կզգա։ Արդյոք մենք չենք թերագնահատում, այսինքն հասարակությունը ինքը իր ազդեցությունը, նշանակությունը ուժը չի թերագնահատում։ Այսինքն շատ հաճախ ես լսում, այդ դիսկուսն է շատ է լինում մեր ռադիո լսողների մոտ, թե ինչ անի խեղճ ժողովուրդը, եւ դուք էլ անցած հաղորդման ժամանակ նշեցիք ժողովրդի մասին խոսեցիք, հիմա մի փոքր նաեւ խոսենք ռեսուրսի մասին, այսինքն մինչև դու չգիտակցես դու ինչ կարող ես անել, ինչ լծակներ դու ունես, այս ընտրությունների ընթացքում իմ ընկերներից մեկ ասաց, ես անպայման գնալու եմ ընտրությունների, ասացի ինչու, ասաց, որտեւ նա ինչքան գումար են վճարում, այսինքն ուրեմն ընտրությունը արժեք ունի իր կարծիքով, այսինքն ուրեմն դա կարևոր գին ուներ, ընտրությունը կարևոր բան է, սուտ է, որ մեզ ասում են, սաղ սուտ է, արդյոք մեր ժողովրդի մոտ չկա այնպիսի թյուր ըմբռնում սեփական, այսինքն ինքը իրեն չի գնահատում, ինքը չի կարողանում, ասեմ ինչի չի կարողանում, որովհետև երբ որ պետականության ընթացքը վերցվեց, մենք որ անվանում ենք երրորդ հանրապետություն, դա իրականության մեջ երկրորդ հանրապետություն է, երկրորդ հանրապետությունը սովետական տարածք եղել, բայց մոդայի հետևից, այսինքն խախտում չանելու համար ասենք դա, հիմա ընթացքը սխալ վերցվեց, երբ դա սխալ վերցվեց, Լևոն Տեր-Պետրոսյան կոչվածի իր և թիմագիսների կողմից, որովհետև նկատելի է, եթե կարող եք հետ նայեք, տեսնեք, որ սրանք հարուստների դասակարգ էին առաջացնում, իհարկե հարուստների դասակարգի մեջ տեսնում էին իրանց եղբայրներին, քույրերին և այլն, դրան առ եղավ այն անվերահսկելի սեփականաշնորհումը արդյունաբերության, գիտության և այլն, էլի ինչ որ արեցին, նաև քայքայում է դրա հետևանքով, նաև դրանք, եթե պաշտոն ունեին, հոխելացի չեն, ապիկարների մի ընդհանրապես բանդա կար այդ տարիները, նույնիսկ կարող եմ ասել մեկը հիմա անընդհատ գնում է Եվրոպաման է գալիս և ասում է, որ Հայաստանում արդար ընտրություններ չեն կայանում, դա մի հայտնի ընտրակեղծարար է, որ մենք իրար հետ մի առաջադրված ենք եղել, ուրեմն նույն օկրուգում առաջադրված ենք եղել, և իրեն պետանվտ այն ժամանակ կագեբե էին ասում, անվտանգության աշխատակիցներն ու ոստիկանները ման էին ասում, ասում են, սա ձեր հարսնացում էին, հետո հիմա ընտրելու ենք, այս ապիկարները հիմա հակառակով խոսում են, հիմա այս թեմն ինչ արեց, ինչ արեց, ոչ թե վերցրեց մի քաղաքական տնտեսական կուրս, որ ժողովուրդը նաև ապրելու միջոց ունենար, այլ վերցրեցին պլուտոկրատիա առաջացնելու ճանապարհը, որն էր տար մի քանի ընտանիքներ և դրանց դենչիկներ, դրանց վարորդներ, ծառաներ, այսինքն իրենք իրենց ժողովրդին սիրով չէին վերաբերվում, էլ այդ դաժան կռիվներ տարին են, և Հայաստանում առաջացավ մի հասարակություն, որը պլուտոկրատական է, հիմա այս ընտրություններում այդ հարուստ դասակարգը գրոհեց ընտրատեղամասեր և գնեց, ոչ միայն գնեց, գրավեց իշխանության բոլոր բարձունքները, եթե դուք նկատել եք, պարզվում է, որ ոչ միայն այս իշխող դասակարգը, որոնց մեջ ոչ մի միջին հարստության մարդ չկա, ընդդիմությունից կամ բանից, ովքեր որ կան, այս երկու բլոկը, հա, հանրապետական և դաշնակցություն, այս կառավարող խումբը գնաց իշխանության վերջնական գրավման, և դա պլուտոկրատական այն հասարակությունն է, որ առաջացավ մեր մոտ, հիմա տեսեք ինչ է, կարելի է դա ուրիշ կերպ անել, թե չէ, անշուշտ, չնայած իրենք հակված են ասելու, որ հայերեն ազած վարիանտ չկա, վարիանտ կար, որն էր դա, այն ժամանակ եթե վերցնեք դաշնակցության պաշտոնաթերթի յուրոյ պաշտոնաթերթ ազատամարտ թերթը, որի փոխմբագիրը ես եմ եղել տարիներով, այնտեղ տասնյակ հոդվածներ եմ ես գրել, որ Հայաստանը պետք է պետական կապիտալիզմի ճանապարհ ազդի, պետությունը անպայման, որ պետք է ունենա գլխավոր տնտեսության ճյուղերում և այլն իր
Paya bajin, esorerin am kerkanum. Es 25 tarin apatsutsetsin, nayo kogobut e, nayo banagum kogobut e, shshmelu ban e. Banagum kogobut e, karel e kasesnel yev et byuro ban e et plutokratneri, ksaki harusneri phogha hnaravor e verasken, yerfor glkhavor tntesagan jugerum pedutyun 50+1 Ուրեմ փայատեր կլինի եւ իշխող ծրար իր ձեռքին կլինի, բայց Հայաստանը ճանապարհով չգնաց եւ դրա կուրսը վարել են 3 նախագաներն էլ։ Պետական սեփականության նկատմամբ բացահայտ արհամարանք ունեցան։ Գուցե ժամը, չգիտեմ ինչով պայմանված, դա իրենց կորզն է։ Բայց բոլոր դեպքերում ուրեմ սա տեղի չունեցավ եւ ինչ եղավ։ Հարստությունը բացառապես կենտրոնացավ ուրեմն մի խումբ ընտանիքների ձեռքին, որոնք այսօր այդ հարավկորեական չեբոլների տերերն են, հասկանում եք ոնց է, եւ հասարակության հիմնական զանգվածը լումբենացավ, եւ դա հեշտ ստացվեց ինչի համար, որտեղ Հայաստանի ազգաբնակչության հիմնական մասը ապրում էր քաղաքներում, ոչինչ չուներ քաղաքի բանվորը, ինժիները ինքը սեփականություն չուներ, ինքը աշխատում էր պետական հիմնարկում, վարձատրվում էր Վարձու աշխատող էր։ Եվ այս պայմաններում սա անմիջապես, երբ գործարաններն ու գործարանները կանգնեցին, աշխատանքը կորուստ եղավ, այս պայմաններում բնականաբար ուրեմն սրանք անմիջապես տարկան իսկական աղքատներ։ Այն միջին խավի Հայաստանը, գիտության մշակույթի Հայաստանը, որ խոսեմ, ամեն առաջավոր պետություն հանրապետություններից մեկն էր տեխնոլոգիաների, գիտության, կրթության եւ այլ ոլորտներում նաեւ ամեն ապահով հանրապետությունը։ Դուք կարող եք աղջիկ ժամը 4-ին ձեր հավեսին Երևանում մանգալ եւ որը մեկը, չեմ ասում, որ ինչ իրավապահ կարող էր մոտենալ մի բան ասել, չհասած քաղաքացու մասին։ Դա Հայաստան հանրապետության ամենապահով սովետական միջան քաղաքներից, որտեղ միջին արժանապատիվ բանը կար, խավը կար, պոլիտեխնիկական ինստիտուտի շրջանավարտները, որտեղ ես աշխատում էի, շրջանավարտները չէ, երեկոյան բուհի, ժամը 12-ին դասից նոր բարամունքից տուն էին գնում, աղջիկներ, տղաներ, եւ ես չեմ հիշում, որովհետ տասնյակ տարիներ եմ աշխատել, մի ուսանողի բողոքեր, որ մի աղտոտ չինովնիկ, հա, իրավապահ կամ քաղաքացի փորձել է իրեն ձեռ տալ, եթե իրեն չեն ուզեցել, դա այլ բարակա է, այլ խոսակցություն, այլ բան է։ Այս միջին խավի, միջին կրթության Հայաստանը շատ արագ սեփականությունից զրկվելով քաղաքացին դարձավ լյումբեն, ապատասակայնացավ, ապրելու միջոցը կորցրեց, եւ սա ուրեմն ինչ ստացվեց, դե երկրորդ մասը սկսվեց, որ իշխանությունը մերն է, պետությունը մերն է, ազգային պետությունը, ես առաջացավ մի հակասականություն, բա մարդիկ ասում են, ոնց է մեր ազգային պետությունը, որ ես այսպես աղքատացա, եւ այսպես սկսվեց զանգվածային արտագաղթը, դա առաջ ալիքներով Բաքրաչյանի իշխանության տարիներին, այսօր որ մեծ-մեծ խոսում է, Լևոն Տեր-Պետրոսյանի կեղծարարության տարիներին, 95-ից Հայաստանում ընդրանք կեղծարարություն է սկսվել, ազգային ժողովի առաջին սահմանադրության, չեմ ասում իր անդրությունը, որ Հայոց ուրեմն սպարապետը հայտարարեց, դուքով եք ընտրված էլ չլներ, նա պետի լիներ եւ այլն, եւ այդպես էլ արեցին, բայց հետո իշխանությունը փլվեց, այն մարդիկ, ովքեր ես սրան առաջ էին մղում որպես հանճարեղ նախագահ, առաջին հիմնադիր ձևակերպումն էլ կտա, հետո իրենք վերսերցին, կողքի շպրտեցին, որտեղ երկիր զարգացումը դադարեցրեց, այստեղից հասարակությունը լումբենացավ, եւ ընտրությունից ընտրություն, երբ որ վիճակ չփոխվեց ամեն անգամ, նույն տեսա, որ ով ընտրակերծարարությամբ է զբաղվում, լավ էլ ապրում է, լավ եւ այլն, մարդիկ դասակարգային եւ ազգային նկարագիր աղքատության պատճառով կորցրածը, որը արժանապատիվ քաղաքացին էր, սկսեց համակերպվել վիճակին, ինչ անի, որ երեխա ունի, ինքը, մարդիկ մեծանում են եւ այլն եւ այլն, եւ այստեղից եկավ, դրա համար եմ ես ասում, որ դուք ժողովրդի հետ գործ չունեք, ժողովուրդը ինքը այնպիսին ինչպիսին կա, եւ ժողովուրդը սուվերեն է, որը մի քոսոտ չի կարող կանգնել իր չնդրվելու բարակայով, բացադրել, որ ժողովուրդը իրեն ձան չի տվել, դու լավ էլ արել է չի տվել, լավ էլ արել այդ փողը վերցրել, ասեմ ինչի, եթե վերցրել, հո ես չեմ տեսել, բայց ես խոսելու եմ, ասում, ասեմ ինչ նկատի, ասում են ընտրություն չի եղել, եղել է, 9 բլոկ է եղել, չէ, կուսակցություններ եւ ուրեմն այդ տաշինքներ, ուրեմն ինչ եղել,
4-ը չեն անցել, չէ՞։ 4-ին ինքը ձայն չի տվել, ընդրել է, որ նա արժանի չի, որ ձայն տա։ Սա մաքուր ընտրություն է, մաքուր։ Օրինակ ես համոզված եմ, որ այդ հակ կոչված է Դաշինքը, 1%-ի ձայն էլ չի ստացվել, որովհետև վստահաբար իշխանության բարյացակամությունը կար։ Իշխանությունը մենակ ես իմ նկատածով բարյացակամ չի եղել, բացառապես օրոյի նկատմամբ, սա էլ բարակայ, սրանք էլ իրենց դերը չկարողացան կատարել, ուրեմն 4-ին մաքուր ընտրել է, ընտրել է ասպես է, չէ, աղջկա բարակայ, ով ասենք, եթե նա ընտրել է, ամուսին ընտրել, կամ եթե մերժել է, նրան էլ ընտրել, որ չի ուզել ամուսնանալ հետ, ընտրել չի, հիմա սա նեգատիվն է, բացասական, սա մաքուր ընտրություն է, 4-ին ընդհանրապես չի ուզել տեսնել խորհրդարանում, հիմա գալիս ենք հաջորդին, Երկին երիտասարդությունը ձայն է տվել, ինչ է եղել, չի եղել, բայց այդ մարդկանց մեջ ես էլ, չէ, ձեզ մոտ ասել եմ, համակրանքի արժանի քարոզարշավ է եղել, հիմա պրոյեկտեն թե չէ, դա գիտեք ինչ կան, դե թող լինի պրոյեկտ, մենք բոլորս էլ աստծու պրոյեկտ ենք, հիմա խնդիրն ինչ է, եթե խորհրդարանում իրենք կարողանան իրենց խոստում է, իրենց երանտ է այդ ակտիվ դերակատարություն ունենան, օքեյ, խնդիր չկա, եղել, եղել է, այսօրվա Թուրքիան կրկնեմ, հա, Քեմալ Աթաթյուրքի պրոյեկտն է, այդ պրոյեկտի մեջ ինչ է եղել, նա մի մասին իր անգերներին, բարեկամներին կախեց, այդ պրոյեկտի առաջի մասն է, որ ասում են 4-ը չանցան, ասես դուք չպետի լինեք, որտեղ Թուրքիա պետի լինի, մնացածներ կուսակցություններ ինքը սարքեց, հիմա այդ կուսակցություններ վատեն ծառայել Թուրքիային, ես Թուրքիան նկատի ունեմ, չէ, հիմա ես էլ էսպես թողա լինի, այդպես մնացածը կոմպրոմիսներ են եղել, այսինքն ով է կասկածում, որ ուրեմն այդ ծառուգյան Դաշինքը ինքն է անցել, օրինակ ես վստահ եմ, որ այնտեղ կոմպրոմիս է եղել, թե չէ շատ ծայն պետք է ստանային, պարզ չէ, այսինքն ինչ սոցիոլոգիա է պետք, ինչ քաղաքագետ է պետք, եթե մարդը այդ կամ բան ունի, այդ ուրիշ հարց է, մնացածն արդեն խարդավանքի կամ ինչի խոսակցություն է, այստեղ եղել է մնացած իշխանական ռեսուրս երկու կուսակցությունով օգտագործել են, օրինակ ես ուզում եմ առաջի անգամ մարս տամ, իսկ իշխանական ռեսուրսը թույլատրելի օգտագործել ընտրության համար, այնպես է ստացվել, հասարակությունը համաձայն, ասում է, դե իրենք իշխանական ռեսուրս ունեն, որը տնից են բերել, ինչ է նշանակում, հանրապետական կուսակցություն իշխանական ռեսուրսով Թրամփը հաղթեց, թե չէ, կթույլատրեն իշխանական ռեսուրսը, հիմա բան են հնարել, ասում ենք աշխատակից դուրս է եղել, ես պահին քարոշտությամբ է, ես հարց եմ տալիս, այդ նախարարը եթե իր ենթականների մոտ է գնում աշխատավարձի մեջ, թե բանի աշխատաժամանակի մեջ, թե ուրեմն աշխատաժամանակից դուրս, այդ իր ենթական ղոլամները, ճորտերը, որոնք տոն են տալիս տոնտվողներին նկատելու, ասում են գիտես ինչ կա, դու աշխատանքից դուրս ես եկել, հատ մաքուր, հա, լողացել ես քարոշճությունը ես զբաղված, կարծում եմ առաջիկա նման բաներ պիտի արգելել կտրականապես, ինչ է նշանակում դա, հիմա ես մնացածն ասենք, հա, մնացածի մեջ եղել է ինչ գործարք է եղել հավանաբար, բայց ակնհայտ է, որ հանրապետական կուսակցությունը իր ընդրազանգվածն ունի, էլեկտորատը դաշնակցություն ունի, հրապարակվել են, չէ, աշնանը ոնց է, 3.9-18-ական էր, թե ինչ կարծեն դաշնակցություններ, և սա է իմ համար ելակետ, հանրապետականը 19 էր, թե ինչ էր, և մնացած արդեն ռեսուրսի օգտագործման փաստ է, որտև կառավարող կուսակցություններ են, հասկանում եք ոնց է, ուրեմն հարց էստ է փակվել է, ընդրակաշարք է եղել, հետո մնացածը ուրեմն էլ ինչ մնաց, անշուշտ մենք որ նայում ենք հեռավորությունից, ուրեմն օրը Դաշինքի գլխավոր դերակատարը ոչ մի ձևով չկարողացավ իր խնդիրը կատարել, որովհետև հասարակությունը, որ ինքը ռադիկալ այդ խումբը ուզում էր արմատական տեսակետով ներկայանալ, իրենից պահանջում էր և սպասում էր Հայաստանի օլիգարխի այդ այն պայքար, իսկ ինքը օրորոցային պայքար հայտարարեց, կարծես այդ ջահելներ իրենց կարիքն ունեն, եթե ընտանիք կազմեն փող ունենան, իրենցից լավ, այսինքն հասկանում եք ոնց եղավ, այն պատվանդանը, որի վրա հայտնվեցին, պահանջում էր Հայաստանի արմատական վերակառուցում, դա նշանակում էր իշխանության վերադարձ ժողովրդին պլուտոկրատիայի ձեռքից, այդ ունևորի, չէ, այստեղ մենք ոչինչ չլսեցինք, եւ քաղաքացին լավ էլ ընտրեց, չտալով ձայն, արդեն ակնհայտ է, հասկանում եք, իհարկե այնտեղ շատ համագրելի մարդիկ կան, շատ համագրելի
բայց դե դերը չխաղան, որ խաղացին, ես օրինակ իմ մտածում որ երևի ժամանակին ճիշտ է, ուրեմն Պոստանջան Զարուհին էր ճիշտ, երբ որ ասում էր բանը, ուրեմն ժառանգությունն ինչ կապ ունի նախկին չինովնիկների հետ, օրինակ լավատ կներ, որ այդ խումբը խորհրդարանը անցած դներ եւ այլն, բայց եղած եղածը իրենց կորզն է, մնացածները հասարակության մեջ ինչ կա, չէ, մի հսկայական զանգված գրումբենացած մաս կա, ապա դասակարգայնացած, ապա ազգայնացած, քրեական եւ այլն, դա շատացել է, չէ, աղքատ հասարակության մեջ այս զանգվածը շատանում է, այսպես անդեմ զանգված, որ ամեն ինչ ընդունակ է, տեսեք ինչ է, եւ այսպես ուրեմն, այնպես որ կարծում եմ, որ այս վերլուծությունը տալիս է մի բան, որը ցավալորեն կանգնեցնում է նույն խնդրի առաջ, խելքի եկեք եւ պետություն ստեղծեք, այդ պետությունը պետք է լինի լեգիտիմ, պետք է լինի ուժեղ, կազմակերպված, եւ մենք, ես հույս ունեմ, որ դա հույսի հետ է կապված, եւ վստահ եմ, որ անկախության սերունդը պիտի ունենա այն Հայաստանը, որը տարածվելու է Քուր Արաքսյան ամբողջ մի հատվածով, մինչև խառնարան, իսկ ովքեր Հայաստանի պետականության շինարարությունը խանգարում են, կարծում եմ, որ այդ խառնարանում տեղ գլնի, քցել աղբանոց եւ քշել Կասպիցով, ուրեմն թող գնան այնտեղ։ Շնորհակալ եմ շատ, հարգելի ունկնդիրներ, լսում էիք Ուովադիս Կամուրես գնում Հայաստան հաղորդաշարը, տաղավարում աշխատում էին Հայկու Հիմինասյանը եւ հաղորդաշարի հեղինակ քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Շիրինյանը։ Հաջողություն. Yeah.